Զարգոփող նախագահ, արգելի գործընկերներ, պարոն Մանուկյան, զարմացած եմ։ Զարմացած եմ, որ հիմա կոնկրետ միջոցառումների ժամանակ ՊՊՑ ծառայողների թիվը կարելի ասել անգիր գիտեք, հաշված գիտեք, քանի հոգիա կոնկրետ միջոցառում սպասարկում անվտանգությունը, բայց այն ժամանակ չեք իմացել, թե ինչ եղանակներով ինչն է ապահովել պետական ծառայության ու ինչը չի ապահովվել առհասարակ, կամ այդ ինչի վրա եք զարմանում։ Այդ ձեզ համար զարմանալի է այդ մեթոդը, ձեզ համար զարմանալի է այդ մոտեցումը, թե առաջի անգամ էիք նաև լսում ծրարներով փողերի մասին, պարոն Մանուկյան, այդ էլ է նորություն։ Այդ ծրարներով փողերն էլ ի դեպ, որ պարբերաբար խոսում եք կամ բան եք անում, պարոն Մանուկյան, այդ ծրարներով փողերը նաև շատ հետաքրքիր կերպով տեսանելի են նաև տարատեսակ պատգամավորների նախկին ու պաշտոնյաների հայտարարագրերում էլ են շատ տեսանելի։ Մարդկան, նայում ես պատգամավոր ա եղել, ես ա եղել, ենա եղել, նայում ես պաշտոնավորման սկզբում օրինակ անշարժ գույք չի ունեցել, հետո պաշտոնավորման ավարտին մեկ էլ տենում ես անշարժ գույք, ասում ես բալավ սրա փողը որտեղից, ամբողջ աշխատանքի ժամանակվա աշխատավարձը ցույց տալի, ասում ա էս ա, հարց ա ծագում, բալավ, բա դու ինչով ես ապրել, եղբայր, օրինակ 10 տարի ժամանակ, որ այդ մի անշարժ գույքն ես գնել, է պարզ չի, որ ծրարով գումարա ստացել, մի հատ էլ պարբերաբար բան ալնում, չէ, որ մեր գործընկերները հիպոտեկով 20 տարի հիպոտեկով բնակարաններ են վերցնում, ինչ որ 10% կանխավճար են ընդամենը տալի ու 20 տարով հիպոտեկ են վերցնում, այս բանը նախկին պաշտոնյաները, օր դրանք ինչի տեր են, ասում ա 20 տարով բանկի տակ են մտնում, սկի մենք այդպես բաներ դուխ չենք անում, անենք ընկերներին բանին խնդրելով բան, մանե լուրջ եք ասում, հիմա այդ մեխանիզմները չգիտեք, պարոն Մանուկյան, ինչը չգիտեք, էդ եմ ուզում հասկանալ, ինչն ա ձեր համար նորություն, կամ այդ ինչ տղայական բանը էլի, բա ի պատիվ ոնց որ դուք հարգելով այդ ուսադիրները կասեք, որ տենց բանը եղել, լավ էլի, այսինքն ինչ հիմա այդ պատվից ելնելով պետք է մի հատ հերքվի այն բանը, որը որ իրականություն է, բա գնացել եք, ասենք Սերժ Սարգսյանին ասել եք, բա դու այդ ծառայողների պատիվը հարգել ես, այդ ոնց ես հարգել, կամ հա, գիտենք ոնց է հարգել։